Նիկոլ Փաշինյանի ճամբարում, Միքայել Մինասյանի ճամբարում եւ Արման Թաթոյանի։ Միքայել Մինասյան ասեք Նարեկը գրազ է գալիս։ առաջարկեց մարշ գալ։ Սագ 7000 Լամա չի լինելու։ Ախպեր հեռախոսով այդ բան մի խոսամ, մեռնեմ սրտից։ Մեռնեմ սրտից։ Չի կարելի տենց բաները հեռախոսով ասել։ Բարև ձեզ, դուք դարեցիք, դուք հավաքեցիք 3000 լայք, հլնայք ինչ պասելկա ենք ստացել Վրաստանից։ Աուֆ, գամարջոբա մեգո բրեբո, գամարջո սասոմ խթի։ Լա, լեզուն փոխի արդեն հայրենի, տեսակ ձեր լայքերի ուժը, բա որ բաժանորդագրվեք, պատկերացրեք, որ Patreon-ին միանաք։ Որ միանակ կկիսվեմ Աջարական Խաչապուրի իրական ու միակ ճիշտ բաղադրատոմսով։ Իսկ մեր գլխավոր գործգեր GTB Steel-ը չի կիսվում իր գերմանական արմատուրաների ռեցեպտով, բայց խստորեն պահում այն։ Այնպես որ եթե անում եք շինարարություն, ապա GTB արմատուրանները սպասում են ձեզ եւ ձեր շինհրապարակին, իրենց շինհրապարակում ձեր արմատուրային միասին կարող հանդիպեն իրանք։ Վրացականից լավն է։ Աուֆ, վրացին երբ լավ արմատուրա սարքեք։ Լավ լուր արևային ընկերություններին մեծ քանակ GDL ջրատաքացուցիչներ 200 լիտրը 130,000 դրամ, 250 լիտրանոցը 150,000 դրամ, 300 լիտրանոցը 165,000 դրամ։ Սպասի վերջին ես ասեմ 400 լիտրը 195,000 դրամ եւ թող ձեր տանջուրը լինի այնքան ջերմ, ինչքան հուսով եմ ձեր սիրտն է։ Իդեպ այս ամենը Solar Holding-ում, արի կարևոր բանն էլ ասենք։ Եվ այսպես սկսենք ամենակարևորից Հայաստանում չեն կարողանում սարքել նորմալ աջարական Խաչապուրի դրա համար պարկեշտ քաղաքացիներ ստիպված են գնալ Թիվլիս դրա համար։ Всё։ Հանեցիր մեջիդ մաղձը։ Դա մաղձ չի։ Դա շատ լավ աջարական են տալիս։ Շատ լավ բան են տալիս, ուղղակի որը ոչ մի կապ չունի աջարականի հետ։ Կոչ եմ անում հայ գիտնականներին, մասնավորապես Սեդրակ Մամուլյանին գթեք մատենադարանի մագաղացներում 13-րդ դարի ճիշտ ռեցեպտը դուք կարողանում եք։ Վերջ։ Իսկ մինչ հայ գիտնականները փնտրում են իդեալական աջարականի բաղադրատոմսը Փաշինյանը շարունակում է մագլցել Երևանի փողոցները։ Բայց նախ եկեք մենք հասկանանք, էլի ինչի ամեն շաբաթ կիրակի փոթորկում ու քրքրում երևանցիներին եւ ոչ միայն։ Քաղաքացիների հետ հանդիպումների նպատակը հասկանալն է ինչպես են որոշումներն ազդում նրանց կյանքի վրա։ Քաղաքացիական պայմանագրի ներկուսակցական քարոզարշավը շարունակվել է Էրեբունի վարչական շրջանում։ Վարչապետը նշել է, որ հանդիպումների ընթացքում համոզվել են, որ գնում են ճիշտ ճանապարհով։ Զուտ ուզում ենք համոզվել, որ ամեն ինչ ճիշտ ենք անում։ Ու արա համոզվեցինք։ Նախ համոզվեցին նաև, որ դե Փաշինյանին ոչ բոլորն են սիրում։ Մանավանդ Սուրբ Աննա եկեղեցում։ Ես ուրեմն մեջտեղ կանգնեմ։ Տենց չնայես ինձ։ Հələ երիտասարդը կանգնած էր կենտրոնում, նրան մի փոքր ձախակողմեցին, նա ուզում էր վերադառնալ կենտրոն, հերիք չի չթողեցին, մի հատ էլ Փաշինյանը թարս նայեց վրան, ոնց չգրվեց։ Փաշինյանը շատ միտավոր նայեց երիտասարդի վրա, արդյունքում կրքերը թեժացան։ Ինձ փաշում է։ Հեյթերները կասեն, որ այս հարվածով նա փորձում էր խփել վարչապետին, մինչդեռ գուցեև լրիվ ուրիշ բաներ ուզում աներ, օրինակ ողջունել կամ հրաժեշտ տալ։ Փաշինյանը ինքը չգիտեր ով է, բայց հո ինտուիցիայով զգաց, որ երիտասարդի մեջ ինչ-որ նախկինազավրոտ բան կա։ Բերման ենթարկվեցին երկու զույգ եղբայր 18 տարեկան, որոնցից մեկը չեք հավատա ով էր։ Տղաներին բերման են ենթարկել, այս պահին տեղափոխում են ձերբակալվածների պահման վայր։ Եղբայրներից մեկն է։ Աննա։ Միքայել Մինասյան։ Միքայել Մինասյան, Միքայել, это же не наш метод, պետք էր գնալ խոհանոցային վլոգ սկսելու հերվից հարցակվել Նիկոլի վրա։ Что ты делаешь? Ակնհայտ քաղաքական process-ում Միքայել Մինասյանը այս պահին չկա, բայց դա չի խանգարում Քոչարյանի թիմին գտնել Միքայել Մինասյանի ձեռքը բոլոր քաղաքական process-ներում։ Նախագահ Քոչարյանի ընտրություններին մասնակցության մասին հայտարարությունից այս կողմ հոգեխանգարմունքը տիրում է 3 ճամբարներում։
Նիկոլ Փաշինյանի ճամբարում, Միքայել Մինասյանի ճամբարում եւ Արման Թաթոյանի։ Միքայել Մինասյանի ճամբարը որն է, մարդը գիտությամբ զբաղվում, օնուչոնի, դիսերտացիա է գրում մետաֆակին ճշմարտության մասին։ Ինչը չի խանգարում Քոչարյանի թիմին նկատել նրա նաև Արման Թաթոյանի հետևում։ Հիշեցնեմ, որ ընտրությունների մնացել է 2 ամիս։ Թաթոյանի աստեղային ժամը 2017-ին է եղել, երբ մի պաշտոնում առաջադրվել է որպես Ժողովուրդ բարև ձեզ։ Միքայել Մինասյանի սրտի տեխնացու ու քվե ստացել նաև այն ժամանակ թունդ նիմադիր падգամավոր Նիկոլ Փաշինյանից, հիշեցնում է Նարեկ Մանթաշյանը։ Մեծ հաճույքով ընտրվել էր Նիկոլ Փաշինյանի կողմից որպես մարդու իրավունքների պաշտպան, առնվազն մինչև 2022 թվականը շարունակել է գործել այս իշխանությունների օրոք։ Ճիշտ այն նույն ժամանակահատվածում, երբ քաղաքական հետապնդմանը միընթարկվել անձամբ ես ու նրա կողմից որևէ արձագանքի չեմ արժանացել։ Չի մոռացել, Թաթոյան իրան ժամանակին չի օգնել։ Նայեք, հիմա թարմացնեմ, կոնկրետ մի քանի ուղղությամբ են իրար պարակտում ընդդիմությունները։ Քոչարնենք Նիկոլին կապում են Մինասյանի հետ, իսկ Նիկոլենք ուժեղ Հայաստանին կապում են Քոչարյանի հետ։ Գիտեմ, շատ բարդ է, բայց ընտրություններին 2 ամիս է մնացել։ В общем, ով էլ հաղթի, հաղթում են նախկինները, բայց Թաթոյանի վրայից գազը չեն թողնում։ Պարտադիր քաղաքականության մեջ ունենալ բարձր հասակ եւ սահմանափակվել միայն այդքանով, որ ես բոյով եմ ուրեմն լավ քաղաքական գործիչ եմ, պետք է հիասթափեցնեմ։ Օրինակ կենթանական աշխարհում ուխտը եւս բոյով կենթանի է, բայց նրան ծնկի են իջեցնում, այնուհետեւ նոր բարձում է։ Что ты, черт побери, такое несешь? Խին ուխտին բարձում, ուխի ուխտը, եթե ավելի բոյով է ընձ ուխտը։ Ընձուղտին դե երևի չեն բարձում։ Բացի գլոբինգի ընձուղտից, որ մեր պասիլք եք։ Իսկ ուխտեր հայտնի են նրանով, որ հենց բարձում են ու բարձում։ Գնացինք առաջ։ Նիկոլինկից Արամ Սարգսյանը կորցրել է հզոր դաշնակից։ Որ մեկը։ Միակը։ Սիրելի ժողովուրդ, արժանապատվության նախաձեռնության հետ մենք համագործակցում ենք բավականին վաղուց։ Այս համագործակցությունից հիասթափվել է Արամ Սարգսյանի արևմտամետ դաշնակիցը։ Հարություն Մկրտչյանը հեռացել է այս թիմից։ Նա կասկածում է, որ Հանրապետություն կուսակցության ղեկավարը հավատարիմ է արևմտյան գծին։ Կներեք, արդեն բանական մարդու մտքում չի տեղավորվում ինչպես կարող է լիբերալ քաղաքական ուժը Բարգավաճ Հայաստանի նախկին անդամի հետ, ընդգծում եմ, 2018 թվականից հետո Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամի հետ որևէ ճանապարհ անցնելու տարբերակ դիտարկել։ Դե կարող է այդ մարդը Բարգավաճի ոչ բելարուսական թևից էր կամ արևմտամետ բելարուսական ընդդիմադիր թևից։ Ինչի՞ է Բարգավաճականը միացել Արամ Սարգսյանին։ Պոլիտիկա է։ Ինչ են вообще մարդիկ միանում Արամ Սարգսյանին։ Եկեք ավելի հեռուն գնանք, առաջարկում եմ ավելի հեռուն գնալ, միանալ բելարուսամետ օլիգարխին, միանալ Ռուսաստանի Դաշնությունից գործ ուղված օլիգարխին։ Դե չէ, դա too much, ամեն դեպքում միասին ճանապարհ եք անցել, հիշեցնենք, որ Հարություն Մկրտչյանը եղել է Հանրապետության տեխնացու մեջ միասին ընտրություններում։ Բայց գոնե բարեկամաբար են բաժանվել։ Ինձ այնքան հետաքրքիր է մաղարշապատի կա, որ Հարություն Մկրտչյան ճանաչում է կամ ճանաչում էր մինչև Անձամբ Անի Խաչատրյանը վերցրել էր Մկրտչյանին ժողովրդի ծոցից, մի անհայտ գործիչ դարձել էր local celebrity էջ միացնում, բերել առաջի պլան ու հիմա սենց, հա, դուք սենց։ Անի Խաչատրյանն ունի խորը քաղաքագիտական վերլուծություն, թե ոնց վերցրել Բարգավաճականին այդ բելարուսականը մեջից հանել ու բերել դարձնել Եվրոպամետ։ Ցանկացած մարդ կարա իր լինի, հա, նախկինում, եթե նույնիսկ ես չգիտես, որից է կերպաջակ պրոռուսական կողմնորոշվածություն ունենա, բայց հետո հասկանա դարձի գա, հա, այսպես ասեմ, եւ որոշի, որ արևմուտքը ամենաճիշտ տարբերակն է այսօր Հայաստանի Հանրապետության համար։ Նանի Խաչատրյանը Բելարուսամետին բերեց, լավ մի հատ մաքրեց, լողացրեց, դարձրեց Եվրոպամետ ու էս էլ ձեր շնորհակալությունն է դուրս գալ դաշնքից։ Ինչ է մտածում բուն Արամ Սարգսյանը իրեն լքած ուժի մասին։ Պարոն Սարգսյան, դուք էլ հայտարարեցիք արժանապատվություն պահպանողական նախաձեռնության այդ համագործակցության մասին, ըստ էության դա ոչ թե ենթադրում է կոալիցիա, այլ իրենք միանում են ձեզ եւ ըստ էության սատարելու են ձեր ուժին, ճիշտ եմ հասկանում։ Այո։ Գաղափարական տարաձայնություններ չունեք նրանց հետ։
բացարձակ չունենք, Կամ Արամ Սարգսյանը вообще տեղյակ չի ինչա կատարվում իր կուսակցությունում, կամ արժանապատվություն անունով մի 70 հատ կուսակցություն կա, որոնց մեկը մտնում է, մեկը դուրս է գալի, մեկը միանում է Բելարուսին, մեկը Մոզամբիկին ու արդյունքում քաոս։ Չմոռանանք ինչումն է Հանրապետություն կուսակցության հիմնական առաքելությունը։ Ամեն ձև արդարացնել, պաշտպանել Նիկոլին։ Գնացինք։ եթե մենք փորձենք մեկ բառով բնութագրել Նիկոլ Փաշինյանի քարոզչությունը, ես օրինակ փորձել եմ ու դրա անվանումը խաղաղություն է։ Եթե փորձենք բնութագրել Սամվել Կարապետյանի քարոզչությունը, մեկ բառով դա ուժեղն է։ Եթե ուզում եք խաղաղություն, ուրեմն Նիկոլ, Իսկ մարդես, եթե ուզում եք Արամ Սարգսյան, այդ անսպասելի տարբերակի դեպքում ամենաքաղցր առաջարկն է։ Մենք փորձենք նաև մեր քարոզչությունը, այո, մեկ բառով ներկայացնել, ես կասեմ դա 80 միլիարդն է։ Ինչ 80 միլիարդ։ հələ ինչ 80 միլիարդ։ Ինչ 80 միլիարդ։ 80 միլիարդ բյուջե ունենալը։ 10 տարի հետո 10 անգամ ավելի բյուջե ունենալը։ Ես դեմ չեմ բյուջեն 10 անգամ մեծացնել։ Դու դեմ ես։ Вообще դեմ չի, ես 70 միլիարդի հետ լրիվ օքեյ եմ։ Մնաց ուղղակի համոզվենք, որ սա կոնկրետ ծրագիր է, ոչ թե բարի տրոց։ Կամ պրանկ։ Հիմա կասեն հնարավոր է դրան հասնել, թե ոչ։ Ամբիցիոզ է։ Ամբիցիոզ է դա, այո, շատ ամբիցիոզ է, բայց դրան հասնել հնարավոր է։ Ու բացարձակ պոպուլիզմ չի։ Օրինակ բերեմ, Միացյալ Նահանգների ընկերություն Nvidia-նով Հայաստան է եկել։ Ինքը 5 տարում 200 միլիարդ բյուջեից դարձել է 5 տրիլիոն, 25 անգամ 5 տարում աճեցրել է։ Հոп, Nvidia-ն արդեն Իրանը արել է, հիմա գնում է դա առանձին։ Դա ձերը չի, հիմա դուք ինչ եք առաջարկում։ Գուցե Microsoft-ն ու Amazon-ն է Թող մարդը ասի կոնկրետ ծրագիր, ոնց ենք 80 միլիարդ դարձնում բյուջեն։ Pornhub-ն ենք բերում։ Եվ ինչ ճանապարհներ եմ տեսնում դրան հասնելու համար։ Առաջին, Հայաստանը պիտի իր հանքահունքային ռեսուրսները պղինձ, մոլիբդեն, արծաթ, ոսկի ոչ թե խտանյութով վաճառի, այլ Հայաստանը կարող է այլ միջազգային այդ փորձը ու միջազգային ներդրումները Հայաստան բերելով այդ վերածել կաբելի, այդ վերածել պղնձի խողովակների, այդ վերածել արևային էներգիայի համար վահանակների։ Հայաստանը կարող է իր ունեցած ջրային ռեսուրսները, որոնք 7 միլիարդ խորանարդ մետր են ամեն գարնանը 14 ջրամբար կառուցել ու դրանից գոնե 5 միլիարդը կուտակել։ Ոսկին, պղինձը պահում ենք, կողքից ջրամբարներ ենք սարքում ու այդ ջրով ապրում ենք։ Հիշեցնեմ, որ Նիկոլենք 8 տարի է հələ մի ջրամբար են սարքում։ Ոչ, որտեղ Նիկոլենցը խաղաղությունն է, իսկ եթե Նիկոլ պլյուս Արամ Սարգսյանը Նիկոլի խաղաղություն պլյուս ջրամբարներ, Դա խազ խոստացեք։ Հայաստան կարող է գալ Ամազոնը, որը Հայաստանի տնտեսվարողների համար կբացի աշխարհի շուկաների դռները։ Դուք դրան կարողանալու եք ամբողջությամբ։ Գիտեք ինչ, ես այս ցանկը կարող եմ էլի շարունակել, որ Հայաստան կարող է գալ Չինաստանից, ասենք, համվող այն հավաքման արտադրամասները, iPhone-ների, iPad-ների եւ այլնի։ Նայեք ոնց է, մի հատ iPhone-ի գործարան ենք սարքում, մի քիչ նեղ, sense երկար մի հատ էլ ներքին չարբախում արդեն iPad-ի գործարանը մի քիչ ավելի լենոտ։ մի հատ էլ լրիվ առանձին AirPods-ի գործարան մեծ մանթաշում։ Անպայման AirPods-ի, причем ձախինը առանձին գործարանալու, աչինը լրիվ առանձին գործարան։ Ուժեղ Հայաստանին բան չեն թողնում սարքի։ Սարգսյանը, որ գա իշխանության, Չինաստանի տնտեսությունը կոնկրետ թքում է։ Ինչ որ բան Չինաստանում կթողնենք սարքի։ Ոչ մի թիզ չինացուն, iPhone-ները սրանից հետո միայն ներքին չարբախում պետք է արտադրվեն։ Մի տուպոյ հարց էլ ուղղակի։ Ոնց։ Մենք բազմաթիվ նամակներ ենք գրում այս ընկերություններին եւ սրա հնարավորությունը մենք բացարձակ եւ այս մենք բացարձակ հնարավորություն ենք համարում, որից մենք կարող ենք իհարկե օգտվել։ Արա նամակներ են գրում, նամակներ, վստահ եմ, էլեկտրոնային նամակներ են գրում, որոնք լինենք անկեղծ, երևի junk folder-ի մեջ են հայտնվում վերջո։ Մի րոպե, էլի, մի հատ ինչ է պետք անել, կամանդիր, դու հրամայի, ինչ ենք անում, որ iPhone-ի գործարանը բացվի Հայաստանում։ Ներքին չարբախում։ Ներքին չարբախում։ Եվ մեր ուզածն ինչ է։ Մենք ուզում ենք, որ մեր ժողովուրդը այս ընտրություններում իր քվեով լեգիտիմություն տա մեզ, որպեսզի մենք կարողանանք այս ծրագրերը, ինչը մենք այսօր առանց իշխանություն ունենալու բանակցում ենք կամ տեղ ենք հասցնում, այդ ժամանակ այս հնարավորությունները ել ավելի մեծացնի։ Ինձ մենակ մի հարց է ուզում։ Արդյոք
Մենք արժանի ենք սենց Սինգապուրյան վարչապետի։ Լավ, իսկ միջև հիմա ինչ են արել, որ ընտրվելուց հետո միանգամից այդ ծրագիրը խոդ էին գնի ոնց որ։ Արա դե մարդը ասեց, նամակներ են գրել։ Okay, բարի լուրերը ոնց որ շատ են, ժամանակն է ժողովրդին նորից մի փոքր ստրախ կերցնել։ Այս տրամաբանությունից շեղվելը ինչ ուղղությամբ տանում են պատերազմի Քոչարյան, Կարապետյան, Ծառուկյան երրագլուխ կուսակցությունը այդ տրամաբանությունից շեղվելը միանշանակ եւ աներկբա նշանակում է պատերազմ։ Հասկացաք, խաղաղություն եք ուզում, թե AirPods-ի գործարան մեծ մանտաշում եւ այլն ջրամբարներով։ Բայց եթե հանկարծ սամորանաք, ոչինչ, դեռ օրը 3 անգամ ձեզ հիշեցնելու են այս սպառնալիքի մասին միջև ընտրություններ։ Լեզ որ եթե պետք է խաղաղություն, սեղմեք 1, եթե նաև սեղմում եք Արամ Սարգսյան, լինում է խաղաղություն պլյուս 80 միլիարդ դոլար։ Մի խոսքով իրավիճակը սենց է, կամ խաղաղություն ու Apple-ի գործարան, կամ պատերազմ։ Իսկ այդ ընթացքում վարչապետի նախկինը շարունակում է ակտիվ գործունեություն։ Այսօր իմ քայլի հիմնադրամի գործադիր տնօրեն Աննա Հակոբյանը փոխտնօրեն Թալին Թոփալակյանի ուղեկցությամբ հյուրընկալվել էր ՀՀ ժողովրդական նկարիչ քանդակագործ Լևոն Թոքմաջյանի արվեստանոցում։ Այցը տեղի է ունեցել հենց վարպետի հրավերով, կրթվել է նորաձևաշարժման շրջանակներում։ Հիշեցնենք, որ Լևոն Թոքմաջյանը այն սկանդալային Պարուր Սևակի արձանի քանդակագործն է, արձան, որի պատկերը արգելված է 170 երկրում, եւ որը ՅՈՒՆԵՍԿՕ-ն ճանաչել է հանցանք համաշխարհային մշակույթի դեմ։ Հիմա այս կանայք չեն վախենում, որ Թոքմաջյանը կբռնի ու կքանդակագործի իրենց։ Բայց Թոքմաջյանը բարի գտնվեց եւ ընդամենը նկարեց Աննային։ Դե նա ցույց տվեք ոնց է ստացվել, քանի կրթվել է նորաձևա։ Քանդակագործը դեռ որոշ ժամանակ առաջ պատկերել էր տիկին Աննա Հակոբյանին իր հերակա տպավորություններով։ Սակայն անմիջական շփման եւ անձամբ ճանաչելու արդյունքում արվեստագետը կրկին ցանկացավ տիկին Հակոբյանին վրցնել հենց իր ստեղծագործական միջավայրում, որտեղ վերջինս հանդես եկավ բնորդուհու դերում։ Հոչի վրցնել, հոչի վրցնել։ Բայց մոտիկից տեսնենք, էլի ոնց է վրցնել Թոքմաջյանը Աննային։ Հələ բերեք։ My eyes! Հոչի վրցնել, Պարուր Սևակու կեսարել։ Տո մերելիս դա չի, չասեց Աննա Հակոբյանը, ինչը շատ ճիշտ է, որտեղ շատ տարօրինակ կլիներ, եթե կրթվել է նորաձևը, շարժման ղեկավարը, տենց բան արտասանի երբևէ։ Լավ, հիմա բարեկամներ, բարի լուր։ Ծաղկազարդեր, շնորհավորում ենք բոլորին եւ ուրախոր ենք մաղթում։ Ստեղ մի նյուանս եմ ուզում շեշտել։ Ինչի ամեն անգամ երբ ինչ-որ բարի, ուրախ տոն է, գտնվում է ինչ-որ մի հոգևորական, որը մի քիչ ավելի մութ գուներով է վրցնում այդ տոնը։ Ծաղկազարդը միայն ուրախ տոն չէ, այլ մարդու սրտի ողբերգության բացահայտումը։ Տեր հետում։ Թողեք ապրենք էլի, ինչի եք ամեն ուրախ տոնի մեջ ինչ-որ ողբերգություն մտցնում։ Շուտով զատիկն է Հիսուսի համբարձման տոնը ու մենք հո չենք շեշտում, որ նախքան համբարձվելը նրան սել են, սել, չէ, մենք ընտրում ենք բարի, դրականի վրա։ Բարեկամներ մնում ենք մեզ հետ, որտեղ երկրորդ մասում մեզ սպասում է ուժեղ Հայաստանի եւ ՔՊԱ-ականների գրազը, ինչպես նաեւ լիքը գաղտնալսումներ եւ Երևանյան լիճը տեղափոխում են մասիվ։ Ուշադրություն, մեր տրամադրության գործընկեր Վեդի Ալկոն մի շատ բոմբ մրցույթ է բերել։ Դե մրցույթը որն է, որոշել է ձեր զատիկի սեղանի գինիները ապահովի։ Այո, խաղարկվում է մի ամբողջ գինու սեթ։ Հիմա մտնում եք իրանց Instagram էջ, կատարում եք առաջադրանքը եւ շատ հնարավոր է, որ հենց դուք լինեք այն հաջողակը, որ իր սեղանը կնշի լավագույն գինիներով։ Իսկ ամբողջ ապրիլ ամսվա ընթացքում գործում է Arm Comedy պրոմոկոդը 20% զեղչ։ Հաղորդումը նայում վերջացնում ենք, նոր գնում ենք իրանց Instagram առաջադրանքը կատարելու։ Եվ այսպես ուժեղ Հայաստանը հայտարարեց, որ իր ձայները չի տալու Քոչարյանին ու նույնիսկ առաջարկեց մարշ գալ։ Вообще-то գրազ գալ, բայց ինչի ընդհանրապես այդ հարցը առաջացել։ Որովհետև ԿՊ-ն այդ գիծն է տալու, որ ով էլ ում քվյարկի, մեկ ավերջում բոլոր ընդդիմադիրները իրանց ձայները տալու են Քոչարյանին։ Մեր ուժը ձայնը տալու է Սամվել Կարապետյանին որպես Հայաստանի վարչապետ։ Ով ձեզ ասի, որ կասկածի ասեք Նարեկը գրազ է գալիս։ Ինչքան ինչ գրազ ուզում են թող ասեն։ Ու գրազը դուք կվերցնեք հաղթելուց հետո։
Գրազ ապե, գրազ։ Ինչի վրա ուզեմ։ Ինչի վրա ուզես։ $1000 ատվիճա։ $1000 ատվիճա։ Բայց ես չեմ կասկածում, որ իրանք իրենց տեխնացիոն են ընտրելու Նարեկ։ Ճիշտ է, ոչ ոք չի կասկածում, կասկածող են ման գալիս ու կասկածողը իրան երկար սպասել չստիպեց։ Հրապարակային ընդունում եմ գրազի առաջարկը եւ պնդում եմ, որ իրենք ընտրություններից հետո անկախ ընտրությունների արդյունքներից ուզում է 100% քվե հավաքեն, իրենց ձայնը տալու են ոչ թե Սամվել Կարապետյանին որպես հաջորդ վարչապետ, այլ մարդու։ Գրազ եմ գալիս $1 միլիարդ վրա։ What? 1 միլիարդ։ Հասկացանք պարգևավճար է եղել, բայց այդքան Մի վարքյան, ինչ եղավ հինու բարի սնիկերսը կամ միաշիկ պիվեն կամ խաշի սեղանը։ բայց $1 միլիարդ, թո չասին $1 միլիարդ, Ռուբեն։ Պայմանը հետեւյալն է, եթե իրենք են պարտվում $1 միլիարդ անհապաղ մուծում են Հայաստանի Հանրապետության պետական բյուջե, այսինքն տալիս են ժողովրդին։ Եթե ես եմ պարտվում, սպիտակ թղթի վրա ինչ ուզում են թող գրեն կանեմ։ Գրազը տենց չի աշխատում, Ռուբեն։ Տենց ոնց ստացվում է, որ իրանք գրազ են գալիս 1 միլիարդի վրա, դուք գրազ եք գալիս ինչ-որ ցանկության վրա։ Ինչը ավելի վտանգավոր է, որովհետև այդ թղթի վրա կարան ինչ ուզես գրեն, կարան գրեն 3 միլիարդ իրանց պտի տակ։ Կամ ավելի վատ բաներ կարող են գրել, ֆանտազիային մուննատ։ Բայց բարեբախտաբար դա չեղավ, որովհետև ուժեղ Հայաստանի կողմից արձագանքեց Էդգար Ղազարյանը, հա, ուժեղ Հայաստանից այնքը։ Մտնենք list.am, այնտեղ կա կենթանիներ, գյուղատնտեսական կենթանիներ։ Ասենք օրինակ, ինչ կասեք, կալիֆոռնիական ճագար 2000 դրամ, ցուլիկ 100,000, բադ 5000, սագ 7000։ Լամա չի լինելու։ Ես Էդգար Ղազարյանին չեմ ների, եթե լամա հիմա չգտնի ինձ։ Լամա չկար list.am-ում։ Չկար։ Կալիֆոռնիական ճագարը 2000-ով հաստատ կար, նես չի որ մենք դա մտնելու ենք ստուգել։ Ուղղակի հուսով եմ Bugs Bunny ազգականը չի։ Ռուբեն Ռուբինյանին նաև ավանդույթի համաձայն պատասխանեց Ալիկ Ալեքսանյանը։ Ռուբեն Ռուբինյան, գրազ, ուրեմն գրազ, բայց տղավարի։ Գիտեմ, քո ու ձեր համար մի քիչ կարող է անսովոր լինի, բայց տղավարի գրազ են գալիս։ Ինչ դրեցիք, կրկնակին մենք ենք դնում։ Ես ձեզ առաջարկում եմ օրինակի համար դնեք Հայկ Կոնջորյանի տունը։ Տները։ Առաջարկում եմ դնեք Արարատ Միրզոյանի տունը։ Նախկինները կերազեին սենց տուն ունենային։ Այս վերջերս Սյունիք էին գնացել, սյունեցիներն ասում են, որ ինչ-որ մի հատ կուսակցություն կա, որ քաջարան ալաֆ անում, ու ստեղ կոնկրետ ինչ-որ մեկին է գալիս։ Առաջարկում եմ էդ էլ դնեք։ Ինչ դրեցիք, կրկնակին մենք ենք դնում։ Քանի մենք հետևում ենք այս cute փող լայվա ձգություններին, խաղադրույքները բարձրացան։ Կտրուկ բարձրացան, որովհետև հրապարակվեց գաղտնալսումների նոր չափաբաժինը։ Զգում ես ինչքան է մեր կյանքում շատացել գաղտնալսում։ Օրը օր չի, եթե ինչ-որ մի հատ ուրիշի խոսակցություն չենք լսել, ինչա այս անգամ եղել։ Արա ամեն ինչ գաղտնալսում են ու գաղտնանայում են, մարդ վախենում է դիքպիկ ուղարկի։ Վախենում ես, չէ՞։ Չէ, տնում ես չեմ ուղարկում։ Կստացի, հա, հենց դրա համար եմ մտածում։ Խիճասանագի։ Մի խումբ անձինք նախնական համաձայնությամբ խմբի կազմում նպատակադրվել են ընտրակաշարք բաժանել Արմավիրի մարզում բնակվող մի շարք քաղաքացիների, ապահովելով նրանց մասնակցությունը 2026 թվականի հունիսի 7-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններին եւ քվեարկությունն իրենց կողմից մատնանշված կուսակցության օգտին։ Իսկ այդ ինչ մի խումբ անձինք են։ Դե հիմա ընտրությունից առաջ հո չեմ մեղադրի կմտածեն մեր ամենամիամիտ հերոստատիտողները։ Իսկ մեր մշտական հերոստատիտողները գիտեմ, որ հեսա մի հատ նուրբ, sense լավ թաքնված ակնարկ, բայց կտան։ Հիշյալ անձինք իրենց հանցավոր մտադրությունն իրականացնելու նպատակով նախ Մեծամոր համայնքում բացել են մեր ձևով հասարակական կազմակերպության գրասենյակ, որից հետո Արմավիրի մարզի տարբեր բնակիչների 2025-2026 թվականների ընթացքում ձևական գրանցել են հիշյալ կազմակերպությունում, հանձնարարելով հավաքագրել անձանց, ովքեր ընտրություններին կքվեարկեն ուժեղ Հայաստան կուսակցության օգտին։ Մենք հենց նոր ենք ձայնագրել լուրջ քաստ Նարեկ Կարապետյանի հետ ու 2.5 րոպե անց նոր սկանդալ։ Դե հիմա այս ամենը ենթադրյալ է, լսենք ենթադրյալ գաղտնալսումները ու այս անգամ փորձեք նաև այդ մեջի sense հետաքրքիր storyline-ները զգալ, ինչ կերպարներ են բացահայտվում, ինչ սյուժետային բաներ կան։ Մի 10 րոպեով եկել ես մեզ մի բանով քյոմ։ Ախպեր, ես չեմ եկել, ուրեմն չեմ էլ կա вообще։ Այդ ինչքան որ ես արել եմ, էդի քասեր քեզի հալալ լինի,
Բայց այդ 180 հոգին ես կտամ ուրիշի։ Ախպերս ինչ տվել են քեզի դու կամոձան թոբերի ցավը տանեմ։ Այդ 180-ն էլ տարտուր թփեին տոտան քեզի ցավը Ես տանեմ։ թփեին չունեմ տալիս, գիտեմ ում կտամ։ Դե ումը կտաս տուր, մեն տվասել տուր մեզի ցավը տանեմ։ Այսինքն ինադի ընկավ այդ շատ մեծ գերդաստան ունեցող մարդը։ Իսկ մյուս ենթադրյալ կաշառվողը այսքան ժամանակ չէր լսել առողջապահական ապահովագրության ռեֆորմի մասին։ Որովհետև ուրախ ավտոբուսը դեռ չէր հասել այդ համայնք, դրա համար այդ մարդը անտեղյակ համաձայնվել էր առողջապահության այդ հարցերին։ Արդյունքում այսպես բան։ Ռենգեն ինստիտուտ։ Դա ռենգեն ինստիտուտ։ Դե 120,000-ի կարգի այն ինչ որ դա արմեն դու ճշտես։ Այդ կարած է դի փոխանցումը ուղարկի։ Ասես ինչ որ կլի, հեսա բայց արժանաբար վեցե։ Մետը վեց հաշվի ամարը։ Ես դե մոտից բատ ունեմ։ Հետապ դա մոտից վեցե բե 120,000, այդ դեպքում դու դալի չի տվեք։ Էլի, ախպեր հեռախոսով էցը բան մի խոսամ, մեռնեմ սրտիտ։ Լավ։ Մեռնեմ սրտիդ, չի կարելի տենց բաները հեռախոսով ասել։ Տենց բաների համար գոյություն ունի խուշ, կարելի աղար կամ ադնակլասնիկով գրվեք, որը ոչ մեկի մտքով չի անցնի ստուգել։ Կամ մի քիչ ավելի կոդավորված խոսացեք իրար հետ։ Նենց կոդավորված, որ անգամ Ալան Թյուրինգի մեքենան չկարողանա ապակոդավորել։ Դե որ без պրոբլեմա, բրես։ Հեռախոսով էցը բաներ մի ասա, ախր։ Կասեմ քյաբաբ պես։ IS կոդը ոչ ոք չի կարողանա ջարդել։ Հայկական քթիծակը ուրիշ է, էլի։ Այդ մոտը մի որ գիտես թազա օրենք են անել, նա լիշնի 1000 դրամ մեկին տանք լավ։ Գիտեմ, էդի լսացել եմ։ Լավներս ինչ։ Լավներս ինչ, լավներս կամենան, լավագույն մաղթանքներ կլինեն։ Երևի, հա, բարի բան։ Ինչ պդիլներ։ Ինչևէ, այս պայդրությամբ ուժեղ Հայաստանի մամուլի խոսնակը մենակ այս մի տեքստն է տարածել, բայց միջև եթեր գնա վստահ եմ ինչ որ նոր զարգացումներ կլինեն։ Ուժեղ Հայաստանը իր գործունեությունը ծավալում է սահմանադրության եւ օրենքի շրջանակներում։ Իշխանությունների ձեռքին գործիք դարձած իրավապահների նկարած անհաջող ֆիլմը եւ մոնտաժված ձայնագրությունը հայտնի ձեռագիրը։ Իսկ հիմա ավելի ջրիկ թեմաներ։ Ադմիրալ Իսակովի պողոտան ոնց որ թե մանրից տեղափոխվում է մասիվ ավականին հեսա նիստ անելու արտահայտ։ Որովհետև ադմիրալների կարիքը ավելի շատ զգացվում է մասիվի Գյուրջան փողոցում։ Օվկիանոս Պրոմաքս։ Դուզում որ քաղաքացիներն էլ սպոնտան միանում են քաղաքապետարանի վրա բոցվելուն։ Քաղաքապետարան ջան, եթե ամեն անձրևից հետո սենց ալնելու, ապա հիմիկվանից դիմում եմ մեն հեսանի վլոդկեք դնեմ այդ փողոցի վրա 15 րոպեն 2000 դրամ լիցենզիա կտակ։ Հիմա դրա ժամանակը չի, հիմա համակարգային լուծումներ ենք տալիս պարեկներին, վերապրոֆիլավորում ենք որպես ջրային պարեկներ։ Այդ անհրաժեշտ է, որովհետև քաղաքացին կարա մտնի ավտոյով ջրի տակ ու այդ պահին ամրագոտի չկապի ու ջրային պարեկը սուտ գոլը ու սենց ակտ է գրում իր վրա։ Լսի, դե PR-ի հարց է, թող ասեն մասիվին նվերել ենք իրենց Երևանյան լիճը նոր զբոսայգով ու ենթակառուցվածքով։ Դե բա PR-ի հարց է, մեր երևանցիների թանկանոց ժոնգ տոնգները ընկնում են մեր երևանցիների թանկանոց փողոցների մեջ։ Երբ շինարարների ձեռքերը հենց ժոնգ տոնգից են աճում։ Քաղաքապետարանը ինչ եղավ Smart City ծրագիրը, արդյոք այդ Smart City-ն ենթադրում է հեղեղատարները մաքրել Զասարենից։ Դու մասնագետ ես, ինչ ես որ տենց սպնդում ես անում, ինչ գիտես որ դա հեղեղատարերի պրոբլեմն է, Նարեկ։ Ես իհարկե մասնագետ չեմ, բայց գուցե պրոբլեմը այսա է։ Սա չգիտեմ, ծառայելու է թե լացելու, բայց սա ջրահեռացման դիտահորն է։ Այս
Այս հələ լավ տարբերակն է, երբ մեր քաղաքի ընդհանուր ունիտազը այնքան զասայինի արած է, որ քաղաքը ելնում է ջրի երես։ Կավելի վատ տարբերակ։ Միշտ կավելի վատ տարբերակ։ Մաքրվի բացվի այս բանը։ Իսկ սա հեղեղատարն է, որը հենց հիմա պատրաստում են ասֆալտը։ Նայեք, Ամազոն դեռ գալիս է։ Էլի, ես չեմ պնդում, որ մասնագետ եմ, ոչ մեկս չէ, ինձ թվում է մասնագետ։ Ես էլ բացարձակապես բայց մտածում եմ, որ գուցե այդքան լավ միտք չի, այն չեղած հեղեղատարներն էլ ասֆալտել, որտեվ ինչպես ասում էր Բոլոյանգը, մկան շերը ջրաղացին օգուտ է։ Պատկերացրեք, քիշերով գնում եք ճիշի կանելու ու ձեր ունիտազը ասես, «Всё, ասֆալտած է», իշքան անհարմար բան կստացվի, եթե ձեր տանը տենց։ Մի հատ շտապ մոտիվացնող տեսանյութ է ուզվում քաղաքապետարանից։ Փողոցներում անձրևաջրերի կուտակումներից խուսափելու նպատակով շարունակվում են հեղեղատար համակարգերի մաքրման աշխատանքները։ Ոլորտի ամբողջական սպասարկում իրականացնող Veolia ջուրընկերությունն այս օրերին առատ տեղումներով պայմանավորված մի շարք հասցեներում ակտիվացրել է սպասարկման գործընթացը։ Փողոցներ ունենք, որ հեղեղատարը ամբողջ ծավալով աշխատում էր, այսինքն անձրևի քանակը այնքան շատ էր, որ դրանից ավել ծավալ չէր կարողանում վերցնել։ Վիոլետ ջան, Վիոլետցա, կողքի տեսախցիկ։ Նայեք, մենք մարդու չենք ասում, որ այս վիդեոն արդեն 2 տարվա հնություն ունի, մարդու չենք ասում, բայց դուք ձեր հերթին իսկապես մաքրում եք հեղեղատարները, պայմանավորվեցինք։ Իսկ քաղաքապետարանն էլ ուշադիր նայում է, որ մի քանի մազապուրծ եղած հեղեղատարները չասֆալտվեն։ Այս կառուցողական նոտայով եկեք ավարտվենք այսօրվա հաղորդումը։ Ավարտվենք։ Վայ, դու ամերիկան կոմեշից դուրս չեկավ։ Shit։ Մերանուշ գործընկեր Sky Motors-ը ունի հրաշալի անակնկալ էլեկտրամոբիլ սիրողների համար։ Նոր էլեկտրական crossover e-Wind մի լիցքավորման քշում եք 600 կիլոմետր։ Ու այս կայֆ առաջարկի գինն է ընդամենը 10.900.000 դրամ։ Շտապեք Թբիլիսյան խճուղի, քանի մյուս ճարպիկները չեն գնացել ու ամբողջը գնել։ Բարի գալուս Sky Motors-ի նոր սրա Թբիլիսյանի վրա մեծ բիզնեսի մեջ մտնող իմ փոքրիկ բարեկամ։ Բայց իմ բիզնեսը ինչ կապ ունես ամեն ինչի հետ։ Դմբոն չի հասկանում։ Բա բիզնեսդ ոնց է զարգացնելու եւ խնայելու առանց GMC էլեկտրական բեռնատար։ Իմը մեկա քաղաքի մեջ է, այնտեղ բեռնատար քշել չի կարելի։ Մերը կարելի է, շատ դմբո է ստում սկսնակ բիզնեսմենի համար։ Բայց իսկ կարող է խառը մեքենաներ պետք գան։ Համ էլեկտրական, համ բենզինով GMC մեքենաներ, համ Mazda եւ Suzuki, համ էլ եթե համը չհանես ու զարգանաս, մեծածախ պատվերներ կարող ես անել բոլորը մեկ տեղում։ Մենակ այս գույներն են։ Հատուկ սենց էսթետների համար ունենք լավ լուր։ Ներկելու հնարավորություն կարա լինի կապույտ, կարա լինի աչքերիդ գույնի։ Իսկ կարա լինի վարդագույն, իմը վարդերի բիզնեսա։ Կարա լինի վարդագույն, վրենը գրած շնորհավոր ամաննոր եւ սուրբ ծնունդ։ Իսկ սպասարկում կա։ Էլ չգիտի ինչից կպնի։ Sky Motors, սպասարկում ու կես ձեր բիզնեսի եւ ինչու ոչ հենց ձեր բոլոր ավտոկարիքների համար։ Այսքանն էր այսօր Արմ կոմեդին։ Վերջում դիտեք օրվա վիդեո բոցը։ Տվեք քարտեզը։ Այս է ձեր քարտեզը։ Շնորհակալ եմ հատի աղջկան տվեք։ Ով աղջիկը։ Համեցեք, ես էլ ձեզ բարև ձեզ, լավ եք։ Շնորհակալ եմ շատ։ Մի հատ խնդրեմ։ Համեցեք։ Աղջկաս այդանալու մոմենտը եմ ցնցում։ Շատ լավ, շատ լավ։ Հիմա նյութական որևէ բան խոստանալ չենք կարող, բայց կնայվի։ Դե պատմի, ամերիկյան համալսարանը Այ հենց էսի ամենաանհարմար պահն էր, որ դու չկար։ Պես նայում եք։ Արա, հա, ամերիկյան համալսարանը ինչ մի իրան։ մի օր կար վտանգ, որ անօթաչուսար կլինի համալսարանի վրա, արցանցը հետո վերադարձան, հա։ Հետո մտածին բան։ Շատ բան է։ Մեկ էլ մի օր if you know you know, ընդ քիչ բուրգեր ավելի ծախեց։ Օրեսօր if you know you know, չկար, ինչի համար չկար if you know։ Because I know, if I know, I know։ Մանավանդ այդ օրը պիրի զբույթ եք բդիլներ բուրգերների, որտեղ ամերիկյան համալսարան ուսանողներ Աջարականի
հետո ուզում եմ պարզաջրեմ։ Բաշի եկեք սես բաներ մենք։ Ամեն անգամ որ AU-ում դաշ չկա, իշքան բուրգեր սարքում եք, ուղարկեք մեզ։ Նոր ակցիա, միացեք Arm Comedy Patreon-ին եւ ստացեք 5 տարվա երջանկություն, անզուսպ երջանկություն։ Հենց հիմա